Ներկայիս մոնոլիթ շինարարությունը անհնար է պատկերացնել առանց ամրանային աշխատանքների։ Այս աշխատանքների ժամանակ լայնորեն կիրառվում են ամրան կտրող և ամրան կորացնող հաստոցներ։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում այսօր ամրան կորացնող հաստոց GV40D։ Հաստոցը նախատեսված է մինչև 32 մմ տրամագծով ամրանների կորացման համար։ Հագեցած է 3 կՎ հզորությամբ էլեկտրաշարժիչով, աշխատում է 380 վատ լարմամբ։ Հաստոցի հետ նաև տրվում են հենակների հավաքածու։ Հաստոցի աշխատանքային դաշտում մենք կտեսնենք պտտվող սկավառակը, հենակների տեղը, որտեղ դրվում են տարբեր տրամաչափի հենակներ, տարբեր հաստության ամրան կորացնելու համար։ Ինչպես նաև այստեղ կան երկու պտտվող լիսեռներ, որոնց միջոցով հնարավոր է երկար և հաստ արմատուրեն հեշտությամբ բերել ծռման հատված։ Կառարման վահանակի օգնությամբ ընտրվում են պարամետրերը, սեղմելով ոտնակին տալիս մեկնարկը։ Սկավառակի սահուն պտույտը կորացնում է ամրանը ընտրված աստիճանով, իսկ թվային անկյունային կառավարումը թույլ է տալիս սահմանել և կրկնել նույն անկյունը առանց շեղումների։ Հաստոց M-ը մենք առաջարկում ենք ձեզ այնպիսի հաստոցներ, որոնք փորձված են ժամանակով և ունեն բարձր արտադրողականություն։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ գրելով մեր էջին, այցելելով մեր խանութ սրահ կամ զանգահարելով նշված հեռախոսահամարներին։ Տվյալները առկա են նաև Հաստոց AM-ում։ Հաստոց AM։ Ճիշտ սարքավորումները ստեղծում են ճիշտ արդյունքներ։